Հունիսի 4-ի երեկոյան Ստեփանակերտի ազատամարտիկների փողոցի կենտրոնական ավտոկայանին հարող հատվածը շարունակում էր փակ մնալ։ Պետական նախարար Արայիկ Հարությունյանը խորհրդարանի պատգամավորների հետ ցուցարարների հետ հանդիպեց նախագահականում կայացած խորհրդակցության ընթացքում առաջարկված լուծումների փաթեթով։ Ժամանակի ընթացքում քննարկելով բոլոր ձևաչափերում փոփոխությունները, բարեփոխումները կառուցվածքային, կադրային եւ նաեւ այդ ձեր կողմից առաջացված լուծում է տրվելու։ Ցույցի նախաձեռնողներին հարցի կարգավորման այս տարբերակը բավարարեց։ Սիրելի ժողովուրդ, մեր պահանջը տեղի ասել Բաքո Սահակյանին։ Պատրաստ է կատարել մեր պահանջները, սակայն ժամանակ է պետք։ Որոշվեց, որ ազատամարտիկների փողոցում ցույցերը դադարեցվում են, ճանապարհը փակել է ևս։ Դրա փոխարեն Ստեփանակերտի մշակույթի և երիտասարդության պալատում ցույցերի համակարգող կոմիտեին գրասենյակ է հատկացվել քաղաքացիների բողոքները ընդունելու ըստ պահանջի հասցնելու համար։ Հենց մեր բոլորիս առաջարկը, որպեսզի ստեղծվի նման մի կառույց, որը ապահովելու է օպերատիվ կապը իշխանությունների մեկ էլ հանրության մեջ վաղվանից գործելու է։ Մշակույթի և երիտասարդության պալատը մարդաշատեր վաղ առավոտից բողոքներն ընդունող գրանցող խումբը սկսել աշխատել ժամը 10-ից։ Առավոտից դիմումները շատ են արդեն, այսքան ունեն էք սեղանում, ճիշտ ասած դեռ չենք հաշվել, այսա դիմումները բերում են, գրած են իրենց անուն ազգանունները, հասցեները գրած, հեռախոսի համարները և իրենց խնդրակը գրված է դիմումների մեջ։ Բողոքներով եկողների չատերն անգամ նախորդ օրերի ցույցերի մասնակիցները չեն։ Պարզապես տեղեկացել են, որ քաղաքացիների բողոքներն ընդունող գրասենյակ կա, շտապել են իրենց խնդիրների մասին եւս պատմել բնակարանաշինությունից միջև առողջապահություն եւ արդարադատություն։ Բողոքը գրելու իրենց հերթին սպասողների մշակույթի եւ երիտասարդության պալատի մեծ դահլիճն է տրամադրվել։ Գրասենյակը կշարունակի իր աշխատանքները առաջիկա օրերին եւս։ Աշխատանքների ռեժիմի, ինչպես նաեւ հավաքված դիմումների հետագա ճակատագրի մասին ցույցերի համակարգող կոմիտեն կտեղեկացնի մանրամասնենը ճշտելուց հետո։ Սամվել Բալայան, Արցախից հատուկ հորիզոնի համար։